Լուկաշինցի Սուրեն Գալոյանի ծորենի արդը կանաչին է տվել, պարարտացնելու իսկական ժամանակն է, եղանակը նպաստավոր է հողը խոնավ, բայց պարարտանյութն այնքան է թանկացել, որ գյուղացինի վիճակի չի այն ձեռք բերել շուկայական գնով։ Հիմա պետք է արդեն պարարտանյութ լիներ, որ մարդիկ ծորեններին պարարտանյութ տան, իսկական եղանակը անձրևայնա, հիմա պետք է տային էլի պարարտանյութ ծորեններին։ Բայց հեսա որ նայում են թանկացումը, ժողովուրդը ոչ մեկ էլ ֆինանս ունի, որ կարողնա գնա առնի բերի։ Գյուղացու ֆինանսական բեռը թեթևացնելու համար կառավարությունն աջակցության ծրագիր է իրականացնում, ազոտական, ֆոսֆորական և կալիումական պարարտանյութ կտրամադրի միջև 3 հեկտար հող ունեցող գյուղացիական տնտեսություններին։ Կալիումական, ֆոսֆորական պարարտանյութը հիմնական ծառերի համար է։ Կարող են երբ ուզենք տալ, ապրիլին, մայիսին, ինքը բերքի որակը լավացնում է, խոշորացնում է, հետո ծառը չի հիվանդանում շատ։ Ծրագիրն իրականացվելու է մատակարարի կողմից վաճառվող պարարտանյութի վաճառքի գնի 50%-ի փոխհատուցմամբ։ 50 կիլոգրամ քաշով 1 պարկ պարարտանյութի հաշվով պետությունը կսուբսիդավորի 9000 դրամը։ 1 հեկտարի հաշվով նախատեսվածը տրամադրել կարող է գյուղացիական տնտեսությունը դրսել մաքսիմում միջև 500 կիլոգրամ, ֆոսֆորական պարարտանյութ միջև 400 կիլոգրամ, իսկ ալյումական պարարտանյութ 300 կիլոգրամ։ Ռոբերտ Աղաբեկյանը 2 հեկտար հող ունի, կեսը խաղողի այգի է, մյուսում առվույտ է աճեցնում։ Ասում է, եթե պետության համաֆինանսավորումը չլինի, չի կարող լիարժեք մշակություն իրականացնել։ Միայն խաղողի այգու համար իրեն 1 տոննա պարարտանյութ է հարկավոր։ Այդ գումարը ի վիճակի էլ չենք տանք, որ գնենք, չենք կարանալու առնենք մենք 20,000-ով։ Դե առնենք այդ 10-ի փոխարեն 5-ը պարկ, որը արդյունք չեր տալու, բայց հիմա քանի որ կառավարությունը սուբսիդավորում է այդ մնացած գումարը, մենք կարանք նույն չափի պարարտանյութ առնենք, մեր հողի մշակությունը իրա նորմալ հունով ընթանա։ Հողամասի նկատմամբ համասեփականատերերի առկայության դեպքում ծրագրից կարող է օգտվել կողմերից միայն մեկը, ասում է Մարսպետանի ներկայացուցիչը։ Արմավիրի մարզում մեծ թիվ են կազմում միջև 3 հեկտար հող ունեցողները, ավելին ունեցողներն էլ ծրագրից դուրս չեն մնալու։ 3 հեկտար ավել հող ունեցողները կարող են պարտադրություն ձեռք բերել 3 հեկտարի հաշվով արդեն։ Իսկ մնացած տարբերությունը իրանց անվրաժեշտ քանակի կարող են ձեռք բերել շուկայական գնելով։ Ծրագրին մասնակցելու համար շահառուները պետք է միջև մարտի 21-ը հայտ ներկայացնեն համայնքի կամ վարչական շրջանի ղեկավարներին։ Լուկաշինցի Սուրենը դիմումատուներից առաջինն է, քանի դեռ հողը խոնավ է, շտապում է արտը պարարտացնել։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։